مرا شرار گرگان دیر که این پیسینا وره چورسی کوم نتشنامین بولور سل این ماد رو پیدو پیت که گراغی سوورین 67 համյա Աշոտ Մարգարյանը ծնվել եւ ապրում է Սահմանամերձ Մարգարեգյուղում։ Նրա տան հարևանությամբ է գտնվում հայ-թուրքական սահմանը։ Մարգարյանը գյուղի դպրոցի ռազմագիտության ուսուցիչն է, նա առաջին հերթին մատաղ սերունդի մարտական պատրաստվածությունն է կարևորում։ Ասում երեխի ջան, ավտոմատ գրագել թողնից էս համար հոբի։ Երբ քեֆները տա, գնա գրագադաշտ կգրագեք, բայց պետք է գրագել իմանաս։ Դեռ խորհրդային տարիներին կառուցված հայ-թուրքական այս ճանապարհը, որը սկսվում է Մարգարեգյուղից, երբեք նպատակին չի ծառայել։ 2008 թվականի հունիսի 23-ին Մոսկվայում ռուսահայ համայնքի ներկայացուցիչների հետ հանդիպման ժամանակ Հայաստանի երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը հայտարարեց, որ Հայաստան կհրավիրի Աբդուլագյուլին Հայաստան-Թուրքիա ֆուտբոլային խաղը դիտելու։ Սեպտեմբերի 6-ին Աբդուլագյուլը ժամանեց Երևան։ Այսպիսով սկսվեց հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման ֆուտբոլային դիվանագիտությունը, քննարկվեց սահմանի բացման հարցը։ Ավելին, ճանապարհի հնարավոր բացման առիթով հիմնովին վերանորոգվեց Արմավիր Մարգարյան միջպետական նշանակության ճանապարհը։ Ճանապարհը մաշվեց, սահմանը չբացվեց։ 2022 թվականի տարեսկզբին Հայաստանի արտաքին գործերի նախարարի խոսնակ Վահան Հունանյանը հայտարարեց, որ Հայաստանի և Թուրքիայի միջև դիվանագիտական հարաբերություններ կհաստատվեն և երկու երկրների միջև սահմանը կբացվի։ Մարգարայի բնակիչները սահմանի հնարավոր բացման մասին լսել չեն ուզում, դրա համար տարբեր պատճառներ ունեն։ Տնտեսապես մեզ վնաս կդա, որպես գյուղացի մարդ։ Սահմանից այն կողմով է, լասատենամ ով է, թուրքերը, որից մենք ոչ մի լապան չենք սպասում։ Խոյ համայնքի ավականու անդամ Փաստաբան Գուրգեն Գրիգորյանը կիսում է գյուղացիների մտավախությունը կապված գյուղմթերքի իրացման հետ։ Աշխարհակաղակական այս իրավիճակում մեծ վտանգ կա հայաթափման, եթե բացվի սահման։ Ազգային ժողովի նախկին պատգամավոր Էդուարդ Անդրասյանը հակառակ կարծիքն ունի, ցանկացած բաց ճանապարհ նոր շունչ առնելու հնարավորություն է։ Պետք է բացվեն բոլոր կոմունիկացիաները, որը բնականաբար շունչ է տալու և տնտեսությանը, և պետությունների մեջ հարաբերությունների, սրտի անոթները, եթե դու չես բացում, սիրտը լավ չի սնուցվում, բնականաբար ճանապարհների բացումը ապաշրջապակումը միանշանակ տնտեսապես օգուտ է տալու։ Անդրեասյանը չի հերքում գյուղմթերքի իրացման առումով անհանգստությունները տեղին են, հետևաբար պետք է Հայաստանում օրենսդրական փոփոխություններ կատարվեն, որոնք կապահովագրեն գյուղացիական տնտեսություններին, տնտեսվարողներին ապրանքի մուտքն ու ելքը և բոլոր այն տարածքները, որոնք կարող են ենթարկվել օտարման։ Աշոտ Մարգարյանն էլ վստահ է, որ սահմանի բացման դեպքում, եթե գյուղացիների շահերը չպաշտպանվի, շուկայում վերահսկողություն չսահմանվի, ապա կարտոֆիլը, որի մշակությամբ զբաղվում է, շուկայում մրցունակ չի լինի և գյուղմթերքի արտադրությամբ զբաղվելն անհնարին կլինի։ Անժելա Ստեփանյան, Կարեն Աբրահամյան, Ռեգիոն 5+